Շնորհակալություն, Տիկին Գրիգորյան, ես ցանկանում եմ հարցը ձևակերպել իրավական տիրույթում, ես ունեմ այն կարծիքը, որ Մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը ուղղակի առնչություն ունի նաև մասնագիտական արհեստավարժության հետ, այսինքն քաղաքական կամ հանրային պետական պաշտոնների տրամաբանության մեջ Մարդու իրավունքների պաշտպանի համար առանցքային է նաև հենց իրավական, իրավաբանական գիտելիքների դրա արհեստավարժության արկայությունը եւ կարծում եմ Մարդու իրավունքների պաշտպանի համար կարևորագույն գործիքներից է հենց սահմանադրությունը։ Դրանից ելնելով հարցս ուզում եմ տալ իրավունքի գերակայության վերաբերյալ։ Տիկին Գրիգորյան, դուք ինչպես եք պատկերացնում իրավունքի գերակայությունը, ինչպես եք պատկերացնում սահմանադրության 3-րդ հոդվածի իրացումը, մասնավորապես, որ հանրային իշխանությունը սահմանափակված է մարդու եւ քաղաքացու հիմնական իրավունքներով եւ ազատություններով, որպես անմիջականորեն գործող իրավունք։ Այս նորմի իրացումը դուք ինչպես եք պատկերացնում եւ ինչպես եք դրա, կարելի ասել, երաշխավորումը պատկերացնելու Մարդու իրավունքների պաշտպան ընտրվելու դեպքում, սա առաջին հարց։ Երկրորդ հարցը, դուք բոլոր դեպքերում այս պահին առնվազն շատ անկաշկանդ կարգավիճակում եք։ Դուք հանրային ծառայության մեջ չեք այլևս, Մարդու իրավունքների պաշտպանի թեկնածու եք հանդես գալիս։ Ինչպիսին է այս ժամանակահատվածում, որ հնարավորություն ունեցել եք նման դիրքերից ուսումնասիրելու, Հայաստանի Հանրապետությունում օրինակ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու պրակտիկան։ Ինչպիսին է ձեր գնահատականը դրա վերաբերյալ։ Եվ վերջին հարցը, որը կարծում եմ կարող եք նաև կարճ անդրադառնալ, Մարդու իրավունքների պաշտպան ընտրվելու դեպքում ինչպիսի համագործակցություն եք պատկերացնում փաստաբանական համայնքի հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Վարդևանյան։ Առաջին արձանագրումը անենք, որ Մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուին չի ներկայացվում իրավաբանական կրթության պահանջ, բայց ձեզ հետ միանշանակ համաձայն եմ, որ հաստատության կողմից որևէ գնահատական դիրքորոշում, անգամ դիմումի բողոքի ուսումնասիրություն ենթադրում է նաև իրավական որոշակիորեն վերլուծություն եւ պիտի պարոն Վարդևանյան առաջնորդվի սահմանադրությամբ եւ Մարդու իրավունքների պաշտպանի մասին սահմանադրական օրենքով պաշտպանին տրված լիազորություններով եւ գործիքներով։ Սահմանադրությունը համարում եմ ոչ միայն գործիք, այլ նաև հիմքը գործունեության եւ կարծում եմ այստեղ որևէ վեճ չունենք։ Ինչ վերաբերում է ինչպես պիտի երաշխավորել, իրավունքի գերակայության ապահովումը, որ պետական իշխանության մարմինների կողմից գործունեության հիմքում դրվեն մարդու իրավունքներն ու ազատությունները։ Այստեղ թե սահմանադրությունը եւ թե պաշտպանի մասին օրենքը հստակ այն գործիքակազմը նախանշում են, պարոն Վարդևանյան, թե բողոքի ուսումնասիրության միջոցով, թե հատուկ կամ արտահերթ կամ հերթական զեկույցներով հանդես գալու, թե դատարան օժանդակ, սահմանադրական դատարան օժանդակ դիրքորոշում ներկայացնելու, եթե դատարան դիմելու, այսինքն ու թե նաև կրթական կոմպոնենտը, ինչպես որ ասացի, այս կանխարգելիչ ու հասցեագրող արձագանքող գործիքակազմը Մարդու իրավունքների պաշտպանի արսենալում են, բայց ամենակարևորը կարծում եմ այստեղ սկզբունքներն են, դրանք այն դապտերներն են, որ պիտի առաջնորդեն որևէ պաշտպանի, թե ինչ սկզբունքներով է առաջնորդվում, եւ այստեղ կրկնվեմ, որ անաչառության, անկողմնակալության ու նաև չեզոքության պայմաններում գործելու երաշխիքները օրենքով կան եւ պատրաստվում են բոլոր այդ երաշխիքները ծառայեցնել մանդատի հավուր պատշաճի իրականացման համար։ Շնորհակալություն։ Ներողություն, պարոն նախագահ, ես մյուս հարցերին էլ պիտի անդրադառնայի կալանավորման հետ կապված։ Պարոն Վարդևանյան, ոչ միայն հանրային ծառայությունից ազատ պաշտոնում, այլ նաև նույն արդարադատության նախարարի տեղակալի պաշտոնում շարունակել եմ համարել, որ կալանավորումը որպես խափանման միջոց ավելի շատ է կիրառվում, քան անհրաժեշտ է որևէ ժողովրդավարական հասարակությունում։ Այս մասին կարծում եմ որևէ վեճ չունենք եւ դա արձանագրված է բազմաթիվ միջազգային դիտորդական առաքելությունների եւ նաեւ մարդու իրավունքները գնահատող կազմակերպությունների փաստաթղթերում միաժամանակ կարծում եմ, որ նաեւ խոսքումս ասացի, որպես պաշտպան ընտրվելու դեպքում հետեւողական եմ լինելու նոր քրեական օրենսդրության կիրառմանը, որովհետեւ մեծ հաշվով նոր քրեական դատավարության օրենսգրքի հիմքում դրված էր հենց ալտերնատիվները, այլընտրանքները, ազատազրկման ալտերնատիվները զարգացնելուն ու նաեւ թե ինչպիսի կրթություն է ստանում իրավապահամակարգը այդ ալտերնատիվները, դատական համակարգը, թե ինչպիսի տեխնիկական սպասարկում է ապահովում այդ ֆունկցիայի համար եւ եթե դուք արձագանքեք, ես
նաև կփորձեմ անդրադառնալ վերջի փաստաբանների հետ փաստաբանական պալատի հետ համագործակցությունը բնականաբար փաստաբանները իրավապահ առաքելություն են իրականացնում եւ այստեղ չեմ տեսնում որևէ խնդիր կամ որևէ խոչընդոտող մի բան, հակառակը պետք է համագործակցել եւ պատրաստվում եմ համագործակցել։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն կալանավորման վերաբերյալ կարևոր շեշտադրում կատարեցիք Տիկին Գրիգորյան։ Ես ուղղակի վերադառնալով իմ առաջին հարցին ուզում եմ ավելի այսպես ուղիղ հարցնել։ Ես համոզմունք ունեմ, որ իրավունքի գերակայությունը, երբ 2005 թվականի սահմանադրությամբ ամրագրվեց, այնուհետև 15 թվականի փոփոխություններով կատարելագործվեց, ունի նպատակ, որ ենթադրենք, եթե սահմանադրությամբ կա իրավունք, դա կախված չլինի օրենսդրությունից, որովհետև օրենքները ի վերջո ընդունվում են ազգային ժողովի կողմից, որը քաղաքական մարմին է առավելապես, իսկ սահմանադրությունը կարելի է ասել ամբողջ հանրապետության, բնակչության, ժողովրդի այդ հենասյունն է, որպես իրավական փաստաթուղթ։ Հիմա պատկերացնենք, որ սահմանադրությամբ կա երաշխիք, բայց օրենքով դրա դետալները չկան։ Ես կարծում եմ սահմանադիրը հենց դրա համար էլ նախատեսել է, որ հենց մարդու իրավունքները, որի մանդատին էլ ուղղված է լինելու ձեր գործունեությունը, եթե ընտրվեք, անմիջականորեն են գործում։ Հիմա դուք դա պատկերացնում եք արդեն իսկ անմիջականորեն գործող, թե բոլոր դեպքերում այդ իրավական ֆորմալիզմի տարերով, որ օրենքի մեջ պարտադիր պետք է գրված լինի, անկախ նրանից սահմանադրությամբ գրված է թե ոչ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն մանրամասների համար, պարոն Վարդևանյան, ճիշտն ասած, այսպես բացարձակ դատողություններ անել այն մասին, որ եթե սահմանադրությամբ իրավունքը ամրագրված է, ապա օրենսդրություն պետք չի, այդ դեպքում ուղղակի որևէ օրենսդրության կարիք չէր լինելու եւ կսահմանափակվեինք միայն սահմանադրությամբ, ամեն դեպքում յուրաքանչյուր հարց շատ կոնկրետ է եւ պետք է այսպես ընդհանրությունից դուրս գալ եւ կոնկրետ հարցերի անդրադառնալ։ Եթե ուսումնասիրության արդյունքում եւ Տիկին Գյուրեղյանի հարցին էլ ուրբաթորը ասացի, եթե ուսումնասիրության արդյունքում պարզվի, որ օրենսդրական փոփոխությունները, մեխանիզմները կարող են կանխարգելել որևէ տարբերակված վերաբերմունք կամ գործելակերպ, ապա այդ օրենսդրական փոփոխությունները անհրաժեշտ կլինի կատարել, նաև մյուս կողմից պետք է նկատի ունենալ, որ մենք որպես օրենսդրություն գործ ունենք մեր երկրում կոնկրետ օրենսդրական միջավայրի հետ, անգամ օրենսդրական ավանդույթների հետ։ Եվ շատ դեպքերում մենք որպես իրավաբաններ կարող ենք վիճել, որ արդյոք սա պետք է, պետք չի, բայց ունենք իրավիճակ երկրում 30 տարուց անկախությունից հետո 30 տարվա ընթացքում ձևավորվել է ավանդույթներ, օրենսդրական ավանդույթներ։ Կարող է ինչ-որ բանի հետ համաձայն չլինենք, բայց պետք է այստեղ կարևորը ոչ թե մեր դատողություններն են, այլ որ խնդիրը լուծվի, թե ինչպես ենք երաշխավորում, որ իրավունքակենտրոն մոտեցումները նաև ունենան մեխանիզմներ։ Ավարտեցի։ Շնորհակալություն, կարող եք զբաղեցնել ձեր տեղ, հարգելի պատգամավորներ, կարող եք գրանցվել մտքերի փոխանակության համար գրանցում։